խոսքերի համար, չեմ կարող չխոսել, ինքանի մաունը տրվեց, ուղղակի չեմ կարող չխոսել, ասեմ, որ նախագծին ամենայն հավանականությամբ կողմ ենք քվեարկելու։ Տիկին Սամսոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ամուսնացած եմ, առաջարկում եմ իմ մասին ավելի քիչ խոսել, դա տգեղ է դիտվում, ասեմ, որտեղ անընդհատ իմ մոտ տպավորությունն է, որ ձեր մոտ ինչ-որ մանյակալ բան է, բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանել եմ ձեր փեշի հետևում պահկված Էդմոն Մարուկյանին, որը որ մեկ Գյորգիսյանին է խնդրում, որ իր տեղը ելույթ ունենան, մեկ ձեզ է խնդրում, որտեղ ինքը չի իշնում իր մակարդակին, ելույթ չի ունենում, դրա համար ես պատասխանելու եմ իրեն, պատասխանելու եմ միշտ, պատասխանելու եմ, ասելու եմ այն ամենը, ինչ մտածում եմ, ես հասկանում եմ ծանր տարավ, երբ որ ես Միքայել Մինասյանին Միշիկին բան ասեցի, ոչինչ, տենց էլ ալնում, բոլորս գիտենք, և կարող եմ ասել, որ թիմի մասին խոսելիս, երբ լսեցի, որ դուք խոսում եք, հիշեցի ապրելի 16-2018 թվականի, երբ որ ես իմ ընկերների հետ այստեղ ու շատերը մահանալուց պրծան, ես գրում էի ելք խմբակցության խմբի մեջ, գրում էի, ասում էի, խնդրում եմ դուրս եկեք փողոց, իմ համար չէ, դուրս եկեք երևանցիների համար, ու ձեզանից որևիցե մեկը դուրս չեկավ, իսկ այդ ժամանակ Էդմոն Մարուկյանը ստեղ ընդդիմության տեսիլք ստեղծելու համար, որպեսզի Սերժ Սարգսյանը հանգիստ ընտրվի, Սերժ Սարգսյանին առնվազն 15 անգամ Սերժ Սարգսյան, պարոն Սարգսյան էր ասում։ Դրա մասին կխոսենք հետո, ես կպատմեմ շատ բաներ, որոնք գիտեմ, թե որտեղից է դա եղել, ինչ է եղել, ինչի է տենց եղել, անպայման պատմեք, դա միայն դու ես, դուքով կխոսես սրանից հետո, կեթաս Միշիկիդ հետ դու կխոսես, և իմ քայլը խմբակցությունը, հանգստ, հոգնածը դու ես, չի կարելի, պարոն Մարուկյան, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի, դահլիճում լռություն, չի կարելի, իմ քայլը խմբակցությունը կոմք քվեարկի, շնորհակալություն, չի կարելի, հարգելի գործընկերներ, դահլիճում լռություն, քննարկում ենք շատ կոնկրետ օրենքի նախագիծ, հարգելի գործընկերներ, վերադառնանք քննարկման, չի կարելի, չափիդ մեջ կմնա սրանից հետո, անբարոյականի վաստակը դու ես, չի կարելի, դե բավական է, էլի սա ազգային ժողով խորհրդարանում բոլորդ խնդրում են պահպանել քննարկման նորմալ կանոնները, չի կարելի, ուղղակի չի կարելի, տրյապկա ասես, դրանից առաջ կարծում եք չլսեցի, որ ասեցիր այ հոգնած, պարոն Մարուկյան, չի կարելի այդպիսի սադրանք անել, հետո ակնկալել, մի րոպե, ես եմ նիստը վարում, ես կորոշեմ ինչ անել, շարունակում ենք քննարկումը, որովհետև երկուսդ եք շատ վատ բաներ հնչեցին, և առաջինը ես ասեցի, որտեղից եկավ, պետք է պահել մակարդակը, սա խորհրդարան է, և պատգամավորին ինստիտուտի նկատմամբ հարգանք անկախ որ ֆրակցիայից, որ քաղաքանուժից, նաև այս քննարկումներից է։